Транспортային հանգույց, որը պետք է կարգավորի Երևանի ամենախնդրահարույց հատվածներից մեկի երթևեկությունը։ Կինո Հայրենիքի հրապարակում հատվող ճանապարհների խցանումներն իսկական գլխացավանք են վարորդների համար։ Առաջարկվող նախագիծը նախատեսում է բավականին պարզ լուծում ստորգետնյա ճանապարհ, որը հնարավորություն կտա հրաժարվել լուսացույցներից։ Այն կբեռնաթափի առաջին հերթին Արշակունյաց պողոտան։ Այս նախագիծը, որը սեղանին դրված է, շրջանաձև երթևեկություն է նախատեսում, և էստակադը այդքան բարձր չէ, որպեսի ծածկի շրջակա շենքերը, բայց խնդիրներ ունի հետիոտնի տեղաշարժի հետ կապված։ Հետիոտնը հրապարակն անցնելու համար ստիպված է լինելու աստիճաններով մի քանի անգամ իջնել և բարձրանալ։ Հանգույցի արժեքը կազմելու է մոտ $4 միլիոն։ Եթե նախագիծը հաստատվի, կիրականացվի ասիական զարգացման բանկի միջոցներով։ Երևանի քաղաքապետարանում հատուկ նշում են, դիտարկում են տարբեր առաջարկներ։ Քաղաքապետն ու Երևանի գլխավոր ճարտարապետը նախագիծը քննարկել են, բայց որևէ որոշում դեռ չեն կայացել։ Միանշանակ է մեկ բան, խնդիրը պետք է լուծվի։ Երթևեկությունը բեռնաթափելու խնդիրը, կարծում եմ, հասունացել է վաղուց, և նախկինում ևս փորձեր եղել են այդտեղ ինչ-որ լուծումներ գտնելու, և հիմնական մոտիվացիան, հիմնական խնդիրը, ինչպես ասացի, երթևեկությունը բեռնաթափելն է։ Կառուցելով այդպիսի հանգույց Կինո Հայրենիքի հրապարակում, հնարավոր չէ բեռնաթափել ամբողջ Արշակունյաց պողոտան, վստահ է ճարտարապետ Գուրգեն Մուշեղյանը։ Մասնագետը նշում է, քաղաքաշինական խորհուրդը մի քանի անգամ մերժել է այդ նախագիծը։ Նախ եւ առաջ փչացնում է տեսքը, որ նորմերն ասում են, որ բազմաշերտ կարելի անել այն պարագայում, եթե նա չի փչացնում ձևավորված քաղաքաշինական միջավայրը։ Այդ հրապարակը պետք է պահպանվի որպես հրապարակ, որը հրապարակները պետք չի դարձնել տրանսպորտային հանգույց։ Եվ վերջ-վերջով, եթե մենք մի հագուցը լուծում ենք, արագացնում ենք, բայց այդտեղ կա 4 հատ հաճմերուկ, 4 հատ հատումներ, որտեղ հնարավոր չի տարբեր մագաղտակների վրա խնդիր լուծել։ Գուրգեն Մուշեղյանի գծագրերի համաձայն, Արշակունյանց ամբողջությամբ բեռնաթափելու համար պետք է կառուցել շրջադարձի համար նախատեսված կետեր։ Այս պարագայում Արշակունյաց պողոտայի երկու գծերի մեքենաները կկարողանան երթևեկել անխափան և ստիպված չեն լինել ուզիչել ճանապարհը, իսկ խաչվող փողոցի վարորդները հրապարակը հատելու համար շրջադարձ կկատարեն նախատեսված վայրում, նույնպես չխանգարելով երթևեկությանը։ Այս պարագայում նաև հետիոտը հանգիստ կկարողանա անցնել ճանապարհը։ Բոլոր արագությունները փաստորեն և փաստողունակությունները նույնն է դառնում։ Չկա, որ այստեղից ես արագ անցնում եմ, հետո գալիս եմ լուսացուցիչ տակ կանգնում եմ։ Կամ այստեղ փոսը լայնա, գալիս եմ նեղ փոսի վրա կանգնում եմ։ Մինչև մասնագետները առաջարկները ներկայացնում, իսկ քաղաքապետարանը ձգտում է ընտրել լավագույն տարբերակը, թե վարորդները, թե հետիոտները հաստատում են, խնդիրը պետք է լուծվի։ Խնդրություն, ահավոր վիճակ է, գարշահոտությունն է, իհարկե պետք է սարքել։ Ինչու է պետք։ Որովհետև և հոտը, և վիճակը շատ ահավոր է իմ կարծիքով։ Առանց մետաֆոր ճանապարհներ է պետք ստեղծել, որ արագընթաց մարդիկ շուտ դատարկեն խաչմերուկները։ Քաղաքապետարանից հայտնում են, տրանսպորտային նախագիծն իրականացնելու են հնարավորինս սեմ ժամկետներում, քանի որ դա քաղաքի առաջնահերթ ծրագրերից է։ Արթուր Խաչատրյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։